Լոռու մարզի Կաթնառատ համայնքում 1060 բնակիչ և 315 տնտեսություն կա։ Համայնքում խնդիրները շատ են, գլխավոր անհանգստացնող հարցը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Համայնքում չկա դպրոցի շենք, նախադպրոցական ուսումնական հաստատություն եւս 155 աշակերտ հաճախում են գյուղապետարանի շենքում ժամանակավորապես տեղակայված դպրոց։ Համայնքապետի խոսքից պարզ դարձավ, որ գյուղում կա նաև խմելու ջրի ախտահանման անհրաժեշտություն։ Առաջին հիմնախնդիրը Փաշիրից Կաթնառատ ճանապարհն է, չէ՞ վլագաբեր 100 կիլոմետր հատվածը։ Մանգապարզես ունենք, չի գործում, հիմնականում դպրոցի հիմնախնդիրն առաջնել դպրոց։ Կաթնառատը գազաֆիկացված է ոռոգման և ցանց և ջուր գյուղում չկա։ Համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, մշակույթի տուն Կաթնառատում կա։ Գյուղում հույս ունեն, որ փողոցների լուսավորվածության հարցը գոնե 2016-ին իր լուծումը կստանա։ Անի Հարությունյան, Մոլորակ։